սկսել եւ ավարտել 2000 թվականին։ Որ գյուղն է միացնում մայրուղուն։ Այս այս ճանապարհը շարունակելու են, դուրս է գալի Արմավիրի միջով դուրս է գալու, այսինքն դա այս տարվա ծրագրում է։ Արմավիր զորամասը չհասած աջ ենք թեքվում, այնտեղից գալու է սենց դուրս գա ճանապարհ։ Ե՞րբ է կառուցվել։ Սա կառուցվել է 2025 թվականի ընթացքում, նախ սկսել է Հիմնանորոգումը ա եղել։ Հիմնանորոգումը ա եղել։ Դե շատ 2-3 տասնյակ։ Մայիսյան գյուղ մայրուղու հետ է միացվում։ Պարոն վարչապետ, անցած տարի ընդհանուր առմամբ շուրջ 52 կիլոմետր ճանապարհահատված է։ Մենակ Երևանը եւ Արտանը։ Այո, միայն Իսկ սուբվենցիայով, այսինքն մի 70 կիլոմետր։ Հանրապետությունում սենց է, 256 կիլոմետր սուբվենցիայով ենք արել, 504 արել ենք դեպարտամենտով։ Այսինքն մոտավորապես Այդ 500-ի մեջ սուբվենցիա չեք հաշվում։ Չէ, բա, 500 առանց։ 26 թվի սուբվենցիայով ասֆալտապատման նախագծերը պլյուս մինուս 70 կիլոմետր է կազմում եւ գյուղամիջյան ճանապարհը։ Արմավիրում 50 52 կիլոմետր շուրջ 5 միլիարդ դրամ արժեքով։ Մի մասը արդեն շինարարությունը սկսել ենք, մի մասը փորձաքննության նախագծման։ Հա, վերջ էլի, դեղինները 114 պլանի մեջ կիլոմետր, պարոն վարչապետ, փոխանցիկ օբյեկտներն են եւ նրանք, որոնք Փոխանցիկ այս այնա, տարի որ շինարարություն սկսվել է, բայց անցած չի տարվանից ավարտվել։ եկել ենք այս տարի, հա։ Բայց չի ավարտվել։ Եւ որոնք ընթացքի մեջ են փաստաթղթավորման մասով կամ շինարարության, այսինքն բաներ կա, նախագծի մրցույթներ ենք անում շինարարության։ Մենք սովորաբար միշտ աշխատում ենք մի 800 կիլոմետրի վրա, որից ամեն տարի 500 կիլոմետրը հանձնում ենք շահագործման։ Էլի մեր փորձից, որ պլանավորում ենք շատ, որ մեր այսինքն պլանավորում ենք, պլանավորումից շատ սկսում ենք, որ հասնենք մեր ուզած կետին։ Սա դիմացով էլ Մրգաշատն է, մենք այնտեղ եղել ենք, Կամուրջը պատրաստ է, դեկտեմբերին ոնց զեկուցել ենք, այդ ժամանակ ավարտել ենք արդեն։ Շատ լավ։